ճիշտ ասած ես նման բան չեմ ասել, բայց ուզեի, որ իմ եղբայրները առողջ մնան։ Եղել են դեպքեր, որ եթե ադրենք հանցագործներ, որոնք հրաժարվել են հանցագործունից և հացադուլ են արել։ Նրանք նույնիսկ կարում էին ասեղով իրեն շուրթերը, որ չուտ է։ Բայց իմ եղբայրները մաքուր անձնավորություններ են, քրիստոնյա անձնավորություններ են, և մենք գիտենք և պահքի և ծոմի հրաշքը, և այդ մեծ զորությունը, որ Աստված տվել է մեզ, ընդհանրապես փոքրիկ քաղաքական նպատակի ծառայեցնելը, կարծում եմ, որ ճիշտ չի։ Դրա համար ես ուզում եմ իրենց հետ լինել ընկերակից և ավելի ճիշտ մեթոդներով աշխատել։ Իմ խնդրանքը սա է։ Տղաների հիմնավորումը ձեզ փոքրիկ առաջ գնանք, հա, ոնց որ տեսախ Լավ, տղաների հիմնավորումները թե ինչու են պահում ձեզ, բավարարեցին, թե ինչու հացադուլ շարունակում են։ Մենք փորձեցինք արժե համակարգ քննարկել իրար հետ, ինչ արժեքներ ունենք մեր առջև, և ես այնքան շնորհակալ եմ, որ առողջ դատողությունը հաղթեց, այսինքն ունենք նպատակ, այս սերունդը, որ անկախության սերունդ է, ինքը արդյոք պատահական ծնունդ է, թե իրապես սերունդ է, որը կգա կկանգնի իր սերունդակիցի կողքին ու ձեր ձեռքի բռնած նպատակ կկատարեն։ Եթե ոչ, շատ տխուր պիտի լինի, եթե այո, ուրեմն մենք միասին ենք բոլորս։ Տղաներ, 4-րդ օրն է, ինչ ենք փաստում, պատահական սերունդ է, թե արդյոք հենց այն սերունդն է, որ ձեր կողքին։ Ոչ, ձեր թույլտվության։ Այո, համեցեք, համեցեք։ Պատահական սերունդ չէ միանշանակ, դրա ապացույցը Քարոյանն է, դրա ապացույցը 44-օրյանն է, այնպես որ այդ մտահոգությունը պետք չի վանել։ Այս օրերի ընթացքում մենք զգում ենք, որ այն ինչն է, այն միսիան, այն նպատակը, որ մենք դրել էինք, ինքը ուղղակի մեզ առանձնակալ կերպով շատ թափով առաջ է գնում, և կարծում ենք, որ շատ մոտ ժամանակաշրջանում մենք կարող ենք արձանագրել, որ մեր նպատակը ուրեմն հասել ենք, և այդ միավորի հետ արդեն մենք այսօր ժամը 7:30-ից հայտարարություն ենք անելու, և դա բովանդակելու այն հարցը, որ դուք հիմա տալիս եք։ Ես ասեմ ես, իհարկե ես միշտ աշխարհի զգեստով գալիս եմ, գնում եմ իմ այլն, բայց այսօր ուղղակի մայրաթորից օրդորեցին, որ ես լինեմ իմ եղբայրների կողքին, և ես սուրբ հաղորդությունը վերցրած եկել եմ հաղորդություն տալու իմ աղբայրներին, որպեսզի Աստված իր մարմնով և արյամբ զորավիք լինի եղբայրներին, որովհետև իրենց նպատակը մեր բոլորիս նպատակը։ Մեթոդը կարա լինի, կարա չլինի, բայց կարևորը նա է, որ մենք ճամփայինք ընկել ու Աստված օրը մենք տեղ հասնենք։ Ես ինչի համար եմ ես տեղ։ Բայց մենք Արցախյան, մենք խոսում ենք, մենք Արցախյան, նայ Արցախյան, ընդհանրի հարցերը, այստեղ մենք հայոց աշխարհի մասում ենք, հասկանես, վերցում, և խոսել դրա համար ես ասի արժե համակարգերի, հա, մասին ենք խոսում, հա, Հայաստանը դի մասում, իմ գրպանում, հա, ես եմ, և ուրեմն մենք ուզում ենք հայոց հողեր, հասկանում ես, հիմա ժամանակին գիտեմ արաբներն էին, ժամանակին մոգորներն էին, գիտեմ պարսիկներն էին, և այլն և այլն, հովանոզնեցին գնաց Օմարի մոտ, և ինքը ներկայացավ որպես կաթողիկոս, և երբ Օմարը ասեց, բայց ձեր առաջնորդը շատ աղքատ մարդ էր, հյուսն էր, չէ՞, այսինքն լոտնիկի որդի էր, դու եկել ես ոսկի բան թելեր կողմորուքի մեջ հագած ու օձնեցին պատրեց իր զգեստին, և տակից երևաց քուրձը,
այս մասից գործած որ անհնար է մարդու համար։ Եվ հիմա իմ եղբայրները քուրց են հակել ոչ թե մի որևէ անձի համար, այլ գլխավոր նպատակի համար։ Մենք երբեք պետանկված է Հայաստանը։ Գիտես ինչ, ես հիմա որ ասեմ, այն ժամանակ երբ իմ պապերը թողեցին մուշը եկան, հիմա այս հարցը որ դրվում է, ես տագնապի մեջ եմ ընկնում։ Մենք պետք է ուղղակի ուժեղանանք ու գնանք առաջ։ Հերիք են այդքան ողբանք ու հասկանաս կորցրացի համար մազերը փիտենք մեր, հասկանալի է վիճակը։ Թշնամին, նայ ջանիկս, նայ օրինակ թշնամուն եթե ասում, վայ առեկտուր անենք, չգիտեմ ինչ անենք, բայց այդ թշնամին դարեր շարունակ ապացուցելա, որ ինքը հայատյաց է։ Ասում ես, ես չգիտեմ ինչ կերակ որ տանեմ, այն որ ասում աստված պահի քո բալին, ոնց էր համային ձագի, անընդհատ այդ իրականության մեջ, այս Թումանյանը հանճարեղ տվել այդ մեթոդը։ Հիմա իմ երբար, հիմա նայեք, մենք էստեղ ենք, միասին ենք, որ կարողանանք տեղ հասնել։ Հիմա ինչ մեթոդով աստված կթելադրի, ես հաստատ համոզված եմ, որովհետև իմաստության աղոտ կարդացինք նաև, որ աստված ոչ թե մենք գնանք սեփական ոչնչացման հարցին հարցով, այլ նաև գա պահը, փոխենք մեթոդով գնանք առաջ։ Եկեղեցին իր դերը ունի դեշտ։ Եվ ինչքան էլ մենք ասենք, որ եկեղեցին քաղաքականացված չէ եւ այլն, բայց երբ որ այսպիսի կարևորագույն պահերի առաջ են գնում, իսկ եկեղեցին իր ասելի կազմը, տեսեք, եկեղեցին զզուղ ունել է, որ գա այս տղաների մարդկության։ Եկեղեցին ինչ քայլեր է մտածում այ հայրենիքի ճշտության ճակատի ձևավորմանը։ Երբ որ այ հայրենիքը առանց պետական ղեկավարի էր, եկեղեցին պահում էր այդ հայրենիքը։ Ամբողջ խնդիրը դա է։ Արդյոք մեր պետական ղեկավարությունը պահում է հայրենիքը։ Ձեզ են թողում ունացել։ Բայց ձեզ այսօր հայ ժողովուրդը պատրաստ է ադրբեջանցիներին թուրքերի հետ խաղալու։ Գիտես ինչ, երբ իմ աղջիկ մենք մեր բնորանում էինք դարեր շարունակ, տասներ դարեր, եւ հասկանում ես, եւ հիմա դրա համար տարբեր բռնակալներ եկան, սկսած Աքեմենյան իրականությունից, Ալեքսանդր Մակեդոնցի, եւ հիմա ասենք հարցեր ենք մենք, նոր հարևաններ ունենք, նոր պատմության առնով նոր հարևաններ։ Այ ժողովրդը միշտ էլ իմաստուն է եղել։ Այ ժողովրդը, որը թուրքի որը պատահում է, չի անում, ասենք դանակարում նրան, այլ փորձում է լեզու գտնել, որ հասկացնի, որ դու ես մարդ, ով գիտեմ մարդակերպ, դու ես մարդ, բայց ինքը կհասկանա, թե չէ, ես կհասկացնեմ, որ կհասկանա հարևանը։